նույն ձեր ինչ տեսնում եք, մնացել է ոչ մի բան, դեռ չենք տվել, ինքը ասես վերացնում դու թանգարան։ Այս կտավը վերջի կտավ նա, սա էլ ինքը սիրում է միշտ պալիտրան վերջում ակրում էր, ինքը որ միշտ դժվար տարիներ է, խնայել է ներկերին էլի, ջղայնանում էր իմ արամի վրա, որ թափում էին ներկեր, ասում է, ափսոս է այս ինչը, ինքը սենց վերջում ակրում էր, մի բան ստանում էր, էլի, հետաքիս սենց իչո բաներ էր ստանում, վերջից ու բաներ էր ստանում, էլի, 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 Ապակիները մոլորի ճապան։ Մեշոկները փակել էին, բան։ Այս հիշում եմ պատմել են այս։